Արարող ստեղծող, եփող, թափող, հունցող, թխող, ձևող կարողից գործարար, գործարար հայուհիները հանրապետական կանանց խորհրդի խորհրդով ու նախաձեռնությամբ քաղաքապետարանում մեկտեղել են ստեղծագործ բիզնեսը։ Հայկինը բիզնեսի մեջ էլ, տնտեսության մեջ էլ, եւ ստեղծագործ է, եւ խելամիտ է, եւ լավ հաշվարկել գիտի, եւ լավ արտադրել կարող է։ Տունը ջերմացնելու, երեխային մեծացնելու առաքելությունը համադրել ամուսնուն նեցուկ լինելու կարողությամբ, այդպես արել են տանտիկին հայուհիները երբելուն ու շուղերը ությամբ քարկապելով ստեղծել են 100 գրամ թեթևությամբ ամառային շրջազգեստ կամ տաք գուլպահութի կնոց, բնական, առողջությանը չվնասող։ Դա իսկապես արվեստի գործ է եւ բնական է եւ կարելի հագնել առանց վնասելու առողջությանը։ Կավե կամ պղնձե կացաներում ամենահամեղ կերակուրներն ու քաղցրեղենն էլ ժամանակակից հայկինը դարձրել է արվեստ ու քաղցր։ Սեր, ուրախություն, կյանք, ամեն ինչ, ինչ գոյություն ունի աշխարհում, լավը, բարին։ Հասարակություն ուղարկել լավ քաղաքացու մայրիկների հոգսը կիսում է փոքրիկ իշխանը, կրթահամալիր է, այն ղեկավարող կնոջ համար կրթությունը գաղափարական բիզնես է։ Ապահովել ներդաշնակ զարգացման համար բոլոր պայմանները եւ կերտել այսօրվա արդիական քաղաքացիներ, որոնք ճանաչում են իրենց իրավունքները, պարտականությունները եւ ունեն մարդկային բարձր արժեքներ։ Գործարար հայուհիների աշխատանքները տպավորել էին տղամարդ դիտողներին, քաղաքապետարանն էլ քաղաքապետի խոսքով աջակցության նոր ուղիներ անպայման բացելու է նրանց համար։ Վստահ ենք, որ մեր հայ գործարար կանայք քաղաքապետարանի ուժը եւ ռեսուրսը կօգտագործեն իրենց գործնեության ավելի ամրապնդելու եւ առաջ տանելու համար։ Հրացին Սաֆարյան, Հայկ Զեյնալյան, Լրաբաշ։